Հյուրանոցային ծառայություններ մատուցող անձը պարտավոր է հաճախորդների համար տեսանելի տեղերում տեղադրել հետևյալ բովանդակությամբ տեղեկատվություն. Առաջին, հյուրանոցային տնտեսության օբյեկտի անվանման և որակավորման կարգի, եթե առկա է մասին տեղեկատվություն, երկրորդ, մատուցվող ծառայությունների ցանկը և կացության առնչվող հիմնական ծառայությունների գնացուցակը, գիշերակացը, եթե առկա է, սննդի համալիր ապահովումը, երրորդ, հաշմանդամների ծառայություններ մատուցելու հնարավորությունը հավաստող տեղեկատվություն, նշված տեղեկատվությունը պետք է տեսանելի լինի նաև դրսից։ Հյուրանոցային ծառայություններ մատուցող անձը հաճախորդի և նրագույքի անվտանգությունն ապահովելու նպատակով պետք է հաստատի և կիրառության մեջ դնի ներքին կանոնակարգ։ Հյուրանոցային տնտեսության օբյեկտին վերաբերող համապատասխան անվանման և որակավորման կարգի պահանջների սահմանումները, ինչպես նաև ծառայությունների ամբողջական գնացուցակը, պետք է մատչելի լինեն հաճախորդին և տրամադրվեն առաջինիսկ պահանջով։